Արցախցի ուսանողներն, ովքեր են գրկված են հայ կրթական հիմնարկության ցուցակներում, ստանում են համալսարանի վարձի փոխհատուցում ու կրթաթոշակ։ Ուսանողներն արդեն երկրորդ տարին է հանդես են գալիս նմանատիպ բարեգործական ծրագրերով։ Այս տարի էլ նոր տարվան ընթառաջ որոշել են իրենց բարի գործն անել և ընտրելով Էմմա Պետրոսյանի բազմազավակ ընտանիքը իրենց օգնությունն են ցուցաբերել։ ՀՅՈՍԱՊ նախարարությունից մեզ տվեցին այդ անապահով ընտանիքների ցանկը և ընտրելով հենց Էմմա Տիկին Պետրոսյանի, Էմմա Պետրոսյանի բնակարանը և հենց նպատակահարմար գտանք, որ բարեգործությունը անենք նրանց, քանի որ գտնվում են շատ ծանր վիճակում նրանց ընտանիքը, բազմազավակ են։ Սա մեր բոլոր 21 հոգուս նախաձեռնությունը և նաև այս ծրագիրը շարունակություն է դրան, որ մենք անցյալ տարի այցելեցինք Ստեփանակերտի գիշերօրոցի դպրոց և այնտեղ մեր աջակցությունը ցուցաբերեցինք։ Մտահղացումը պարտավորեցնող է ու ամեն տարի կարիք է առաջանում նմանատիպ բարեգործություններով հանդես գալ, խոստովանում են ուսանողները։ Պետրոսյանների ընտանիքի ծանրկացությունը տեսնելով ամեն մեկն առանձին է փորձելու իր ներդրումն ունենալ։ Լարիսա Ավակյանն օրինակ դասավանդելու է ամենակրտսեր Պետրոսյանին։ Շատ ցավալի է, որ նման ընտանիքներ կան անապահով մեր երկրում։ Կցանկանայի, որ նման ընտանիքները գտնվեին պետության հովանավորության ներքո։ Մենք մեր ուժերի ներածի չափով անում ենք ամենահնարավորը։ Ես օրինակ կցանկանայի իմ ուժերի ներածի չափով փոքրիկ երեխային կրթական օգնություն ցույց տայի, այսինքն գրքերով ապահովեի կամ նրա համար որպես ուսուցիչ հանդիսանայի։ Էմմա Պետրոսյանը տեսնելով սրտացավ ու բարի ուսանողներին հուզվել է, բայց չի մոռացել իր մայրական օրհնությունը փոխանցել երիտասարդներին։ Հարություն Մկրտչյան, Աշոտ Գասպարյան, օր